ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի ընտրած շարժը շարունակում է շեշտը դնել մրցակից Ռոմնի վճռած հարկերի վրա։ Ընտրած շարժի խմբի ղեկավար Ջիմ Մեսինան հորդորել է Ռոմնիի խմբին հրապարակել Ռոմնիի անցած 5 տարիների վճռած հարկերի ցուցակը, ոստանալով դրանից հետո դադարեցնել նրա քննադատությունը։ Ռոմնին հունվար ամսին ներկայացրել է 2010 թվականի հարկերը և 2011-ի հարկերի ամփոփումը, սակայն հրաժարվում է ներկայացնել դրանց նախորդ տարիների թվերը։ Ռոմնիի թիմի անդամներն արդարանում են ասելով, թե երկրի խնդիրների վրա կենտրոնանալու փոխարեն Օբաման ուզում է միայն խոսել Ռոմնիի վճարած հարկերի մասին։ ԱՄՆ-ի 9-րդ խոշոր քաղաքում Դալասում, որտեղ քաղաքագլուխը արտակարգ իրավիճակ էր հայտարել արևմտանեղության վարակի հայտնաբերման պատճառով, ամեն օր այս մանրեով վարակված հիվանդների թիվը շարունակում է աճել։ ԱՄՆ-ում 99 թվականին առաջին անգամ հայտնաբերվելուց ի վեր այս տարի գրանցվել է այս հիվանդության ռեկորդային մակարդակ։ Մոծակների միջոցով տարածվող այս հիվանդության 693 դեպքերի ուղիղ կեսը գրանցվել է հենց տեղ հասնահանգում, 26 մահացություններից 14-ն էլ գրանցվել է այստեղ։ Քաղաքային ու նահանգային իշխանությունների կողմից ընդունված որոշումները տալիս են այստեղ մեկ շաբաթվա ընթացքում միջատի դեմ օդանավերով դեղեր սփռելու իրավունք։ Օդից դեղեր են սրսկվել նաև Նյու Յորք և Սակրամենտո քաղաքներում։ Արևմտյան նեղոսի վարակի այսքան արագ տարածման պատճառները դեռևս ճշտված չեն, սակայն մեծաթիվ մասնագետներ են այն կապում ԱՄՆ-ում այս տարի գրանցված աննախադեպ շոկերի հետ։ Վարակված անձանց մոտ ի հայտ են գալիս բարձր ջերմություն ու ցավեր, ոմանց մոտ տեղի ունենում ուղեղի լայնացում։ Facebook-ի ինտերնետային սոցիալական ցանցը 3 ամսվա ընթացքում կորցրել է իր բաժնետոմսերի արժեքի մոտ կեսը։ Ամերիկայից գործող ընկերության բաժնետոմսերը մայիս ամսին վաճառքի հանվեցին $38, ընկերությանը բերելով մոտ $100 միլիարդ եկամուտ, սակայն դրանից հետո արժեքը կայուն անկում է գրանցել։ Այսօր Facebook-ի մեկ բաժնետոմսի գինը կազմում է միայն $19.87։ Facebook-ն աշխարհում ունի 950 միլիոն բաժանորդ, սակայն ներդրողներից շատերն են հավատացած, որ այս ցանցում գովազդների տեղադրումը չի տալիս սպասված արդյունք, քանի որ ցանցից օգտվողների ուշադրությունը հիմնականում կենտրոնացված է տարբեր մարդկանց հետ կապեր ստեղծելու և պահպանելու, նկարներ և շարժանկարներ փոխանցելու վրա։ Ամերիկացիները Մանհեթենում 5 շաբթյորվանից իրենց ճանապարհը երբեմն շեղելով անցնում են այն փողոցով, որտեղ տեղադրվել է ֆուտբոլիստ Դեյվիդ Բեքհեմի 3 մետրոնոց արձանը։ Սակայն արծաթագույն արձանն իրականում այնքան էլ ֆուտբոլիստի պատվին չէ, այլ H&M ընկերության ներքնավարտիկները գովազդելու նպատակ ունի։ Հագուստեղենի աշխարհում իր մեծությամբ երկրորդ ամենախոշոր այս ընկերությունը, Բեքհեմի արձաններն է կանգնեցրել նաև Լոս Անջելեսում և Սան Ֆրանցիսկոյում։